Ասանք, էս մայթի կեսը գալիս ա ստե, ժողովուրդ ջան, էս էլ մյուս մայթը։ Կարող էին մի փոքր թեքություն տալ, մի փոքր թեքություն տալ, եւ այս խնդիրը չլիներ։ Բայց էս էլ էս սրանց, ժողովուրդ, Տիգրան Ավինյան, կասես քաշում են, պոկում են, հիմի սենց էս տոմետները ինչքան են ծառայելու։ Հարց եմ տալիս քեզ, սենց սաղ կընկնեմ ծերի ձեռք քանդեմ, գետինը մտնեք ավելի լավ, արա, սենց բան է սարքում։ Էս քանի տարի ա ծառայելու։ Մի տարի չկա, որ էսի տեղադրել են, մի տարի, սիրելի ժողովուրդ։ Նիկոլ Փաշինյան, էս մեր հերոս հարկատուների փողերով, որ սենց մսխում են ու սենց թքում կպցնում են։ Էս չեն սրանք։ Հետո նեղանում են, ասում են ինչի համար, էն ձեր տոմետներն ա, էն ձեր տոմետներն ա։ Հիմի շարունակենք։ Զատիկի ձու է այս Երևանի փողոցները։ Այսինքն մի փողոցի վրա կարճ տեղը երեք տարբեր ձևի, երեք տարբեր ձևի նստարաններ կա։ Նկատեցիք, որ աղբաման չկա, սիրելի ժողովուրդ։ Մենք եկի հասել ենք արդեն Արամի փողոց, աղբաման ուղղակի չկա։ Սա երրորդ նստարաններն ա, որոնք որ մի քանի տարի առնվազն անտերության են մատնվել եւ քայքայվել են։ Էս կարելի է նորմալ մարդավարի խնամեք, շատ փոքրիկ գումարներով, ու այս պատկերը չլիներ։ Ու սենց քաղաքը, որ դուք չեք սիրում, ժողովուրդ, այս պատկերը, որ Երևանի տեսնում եմ ես, դա ցույց է տալիս, դուք ինչքան չեք սիրում Երևանը։ Հիմի հարցս նորից Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան, դուք հաշտ եք այդ մտքի հետ, որ մեր Երևանը, մեր Երևանի կենտրոնը, տուրիստական կենտրոնը այս ձևով լքված։